Մխիթար Գոշը շատ ավելին էր, քան առակագիր։ 12-րդ դարում նա կատարեց մի բան, որը իր ժամանակի համար ֆենոմենալ էր։ Դրեց հայկական արդարադատության հիմքը։ Գրեց մի օրենքների հավաքածու, որը դարձավ մեր պետական իրավունքի կորիզը։ Դատաստանագիրքը ստեղծված այս վանքի լռության մեջ։ Գոշը երկար տարիներ ապրել էր Գանձակում, մուսուլմանական օրենքների միջավայրում, եւ հենց այնտեղ հասկացավ, մենք պետք է ունենանք մեր սեփական օրենքները, մեր սեփական գաղափարները, որպեսզի հայ մարդը չկորչի ուրիշի օրենքների մեջ։ Եվ եթե համեմատենք Եվրոպայի միջնադարյան մտածողների հետ, Գոշը մի քանի դար առաջ էր։ Հայկական միտքը այդ ժամանակ իսկապես առաջադեմ էր։ Այո, ընտանիքում տան գլուխը համարվում էր տղամարդը, բայց դա չէր նշանակում, որ կանանց իրավունքները անտեսված էին։ Օրենքը հստակ պաշտպանում էր նրանց։ Այս օրենքները այնքան կատարյալ էին իրենց ժամանակի համար, որ դարերով մնացին որպես պետական հիմք։ Way up, ճանապարհ դեպի վեր։